Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանների YouTube-յան ալիքում, որտեղ դուք կգտնեք գերճշգրիտ կանխատեսումներ, ինչպես համաշխարհային իրադարձությունների զարգացման, այնպես էլ Հայաստանի ապագայի մասին։ Եվ իհարկե ալիքի էջերում առկա են կանխատեսումներ բոլոր կենդանակերպերի համար, ինչպես տարվա կտրվածքով, այնպես էլ ամսվա կտրվածքով։ Եվ ամեն շաբաթ ավանդաբար ես ներկայացնում եմ գալիք շաբաթվա աստղացույց լուսնացույցը, լուսնի փոխհարաբերությունները այլ մոլորակների հետ եւ կանխատեսումները կենդանակերպերի համար, այնպես որ անպայման բաժանորդագրվեք ալիքից եւ դիտեք այս վիդեոները մինչեւ վերջ, որպեսզի մշտապես տեղեկացված լինեք այն մասին, թե ինչ է ձեզ սպասվում մոտ ապագայում։ Սիրելի բարեկամներ, ես արդեն գրեթե ավարտել եմ 2026 կարմիր, հրեղեն, ձյու տարվա կանխատեսումները ներկայացնել կենդանակերպերի համար։ Գալիք շաբաթվա ընթացքում մնաց ընդամենը երկու կենդանակերպ՝ ջրհոսը եւ ձկները։ Իսկ շաբաթվա վերջում կլինի նաեւ ձեր կողմից շատ սիրված այդ երկար վիդեոն 12 մեկում time կոդերով, որտեղ կհավաքեմ բոլոր 12 կենդանակերպերի համար կանխատեսումներ 2026 թվականի համար եւ արդեն դուք կարող եք մեկ վիդեոյի շրջանակներում դիտել ցանկացած կենդանակերպի կանխատեսում, սիրելիներս, այնպես որ շատ հետաքրքիր վիդեոներ են ստացվել, շատ ընդհարցակ մանրամասը ներկայացրել եմ, եթե չեք դիտել, անպայման դիտեք այդ վիդեոները, դուք կարող եք ի դեպ այդ վիդեոները դիտել ոչ միայն ձեր արևի նշանի համար, այսինքն եթե գիտեք, որ կենդանակերպով առյուծ է կամ կույս է կամ ցուլ եք, չգիտեմ, այլ նաև եթե գիտեք իհարկե ձեր ծննդյան ժամը ծագող նշանի համար, այսինքն ժամադիտակի համար, իհարկե տարբեր կանխատեսումներ կլինեն, ոչ միայն կարող այսինքն դուք ծնվել եք ցուլ կենդանակերպի տակ, բայց ձեր ժամադիտակը կամ ասցենդենտը կամ ծագող նշանը գտնվում է կույս նշանում կամ կարիճ նշանում, որը շատ էապես կտարբերվի իհարկե կույսի կամ ցլի համար կանխատեսումներից եւ նաեւ կարող եք դիտել, եթե իհարկե գիտեք ձեր անհատական հորոսկոպը լուսնի նշանի համար այդ կանխատեսումները, որպեսզի առավել ամբողջական պատկերացում կազմեք այն մասին, թե ինչ է ձեզ սպասվում 2026 թվականի ընթացքում եւ ես ասեմ նաեւ որ տարին բավականին բարդ է լինելու, շատ ակտիվ, շատ դինամիկ, շատ տրանսֆորմացիոն, այսինքն բազմաթիվ փոփոխություններ են մեզ սպասվում, ինչպես համաշխարհային մակարդակով, այնպես էլ անհատական մակարդակով, այսինքն ինչպես ամբողջ մարդկության համար, այնպես էլ ձեր անհատական ճակատագրում այդ փոփոխությունները կդրսևորվեն 26 թվականի ընթացքում։ Իսկ մինչ բուն նյութին անցնելը, մինչ ես կներկայացնեմ դեկտեմբերի վերջին շաբաթվա կանխատեսումները, հիշեցնեմ սիրելի բարեկամներ, որ այժմ եւ մինչեւ տարվա վերջ գործում են մեծ տոնական ամանորյա տարեվերջյան զեղչերը եւ հատկապես ուշադրությունը ձեզ ուզում եմ հրավիրել, որ 50% զեղչվել է իմ գերճշգրիտ աստղաբանական խորհրդատվությունը, ինչպես այցի համար է այդ զեղչը գործում, այնպես էլ օնլայն խորհրդատվության համար եւ իհարկե տարվա ընթացքում շատ քիչ ժամանակահատվածներ են լինում, երբ ես զեղչում եմ իմ գերճշգրիտ խորհրդատվությունը, որտեղ գիտեք ես շատ ծանրաբեռնված աշխատում եմ, պարզապես չեմ հասցնում եւ այդ այս պատճառով չեմ կարող այդ նույն տեմպով ռեժիմով ծանրաբեռնված աշխատել։ Սիրելի բարեկամներ, 30 տարուց ավել ես փորձ ունեմ աստղաբանական խորհրդատվությունների, ես այն աստղո չակերտավոր աստղոհոգեբաններից չեմ, որ 1-2 գիրք են կարդացել կամ կոֆեի բաժակ նայելով են ինչ որ բանի հասել եւ այսպես ներկայանում եմ իբրև հայտնի աստղաբան, ոչ, ես իսկապես հայտնի աստղաբան եմ եւ Հայաստանի Հանրապետության եւ մեր ամբողջ տարածաշրջանի համար առաջին աստղաբանն եմ։ Պես որ ստանալ այս բարդ, դինամիկ եւ շատ մեծ փոփոխություններ բերող տարվա նախորյակին, նախաշեմին իմ խորհրդատվությունը շատ կարևոր է, որպեսզի դուք կարողանաք խուսափել խնդիրներից եւ
զանազան խոչընդոտներից, զանազան բարդություններից, որտեղ ժամանակ անցնում է, դուք ինձ զանգահարում եք, ասում եք, ահա, այսպիսի բարդություններ եղան, այսպիսի խոչընդոտներ եղան, եւ ես ասում եմ հարգելիս, իսկ երբ որ ես ձեզ առաջարկում էի գալ իմ մոտ խորհրդատվության, ինչու դուք չեկաք, բնականաբար համապատասխանաբար անպատրաստ էիք այդ բարդություններին, այդ վայրի վերումներին եւ այդ իսկ պատճառով խնդիրներ ունեցաք, այնպես որ համեցեք խորհրդատվության, սիրելի բարեկամներ, մինչև տարվա վերջ գործում է 50% զեղչը իմ գերճշգրիտ խորհրդատվության համար Եվ իհարկե գալով խորհրդատվության, ստանալով շատ արժեքավոր խորհուրդներ, ինչպես նախապատրաստվել 2026 թվականին, ինչ կարելի է անել, որ հատվածներում տարվա ինչպիսի զարգացումներ են ձեզ սպասվում, բարենպաստ եւ անբարենպաստ ամիսներն եմ ասում եւ շատ այլ մանրամասն ձեզ հետաքրքրող այնպիսի մանրամասնություններ, մանրամասն ես վերլուծում եմ խորհրդատվության ժամանակ ոչ միայն արևմտյան աստղաբանությամբ կազմված ձեր անհատական նատալ քարտեզը, այլ նաև ես վերլուծում եմ բադզի քարտեզը, որը գերճշգրիտ է եւ հնարավորություն է տալիս ճշգրիտ, ինչպես ճշգրիտ կանխատեսել ապագան, այնպես էլ անցյալում տեղի ունեցած իրադարձությունները ձեզ ներկայացնել շատ մեծ ճշգրտությամբ եւ նաև գիտեք, որ խորհրդատվության ընթացքում վերլուծում եմ ձեր ափի գծերը, այսինքն խիրոմանցիան, այդ իսկ պատճառով իմ խորհրդատվությունը բացառիկ է, որովհետև որևիցե մասնագետ, որը արկա է Հայաստանում այժմ կամ ես կասեի նաև աշխարհում, այդպիսի մանրակրկիտ վերլուծություն չի ներկայացնում խորհրդատվության ժամանակ, կամ սովորաբար կամ բադզին են վերլուծում չինական աստղաբանությունը կամ արևմտյան աստղաբանությամբ կամ ձեռնազնություն կամ թվագիտություն, իսկ ես անհրաժեշտության դեպքում ներկայացնում եմ ձեզ այդ ամեն ինչի կվինտեսենցիան, այսինքն սինթեզը, որը հնարավորություն է տալիս ձեզ ավելի ամբողջական եւ ճշգրիտ պատկերացում կազմել ձեր ապագայի վերաբերյալ, ձեր անելիքների վերաբերյալ, 26 թվականին սպասվող իրադարձությունների վերաբերյալ, որովհետև տարին շատ բարդ է լինելու, ես նախազգուշացնում եմ ձեզ։ Եվ ի վերջո գալով խորհրդատվության դուք հնարավորություն եք ստանում անմիջապես ծանոթանալու իմ հետ, շփվելու, անմիջական միջավայրում շփվելու եւ տալու ձեզ հուզող բազմաթիվ հարցեր, որովհետեւ ես ֆիզիկապես չեմ հասցնում բոլոր ձեր հարցերին պատասխանել սոցցանցերում, YouTube-ում եւ այլն, այնպես որ համեցեք խորհրդատվության, սիրելի բարեկամներ, նաեւ 50% զեղչ է գործում իմ բոլոր մոգական ծառայությունների համար, ճիշտկանե շատ կարևոր է նոր տարին սկսել մաքուր բիոէներգետիկական դաշտով, այսինքն որպեսզի ձեր էներգետիկան չկրի նախկին տարիների կամ նախկին տարվա այդ բարդությունները, այդ խոչընդոտները, այդ ապրումները, այդ տառապանքները, եթե դուք տարեց տարի միևնույն բացասական բեռով եք գալիս, այնպես որ ձեր մոտ շատ անհավանական է, որ կլինի որևիցե դրական փոփոխություններ եւ արագ տեղաշարժեր եւ հաջողություններ։ Անհրաժեշտ է մաքրվել այդ բեռից, որպեսզի, այսպես ասած, թեթևացած հոգով, մաքուր սրտով մուտք գործել նոր տարին եւ այսպես ավելի ուժեղ դիմավորել բոլոր այն, այսպես ասած, մարտահրավերները, որը մեզ նետելու է կարմիր հրեղեն ձին եւ բոլոր մյուս իհարկե ծառայությունները, նաեւ թալիսմանների վրա է գործում զեղչեր, չմոռանանք, այնպես որ շտապ եք օգտվել, գիտեք որ տեղերը խիստ սահմանափակ են, ես երթի տակ աշխատում եմ եւ դա ես ոչ թե իմ համար եմ, այսպես ասած անում, այլ ձեզ համար եմ անում, որովհետեւ իսկապես ցանկանում եմ օգնել ձեզ այս բարդ եւ հակասական տարվա նախաշեմին։ Իսկ այժմ սիրելի բարեկամներ ներկայացնեմ, թե ինչ է մեզ սպասվում գալիք շաբաթվա ընթացքում, այսինքն դեկտեմբերի 22-ից 28-ը ընկած ժամանակահատվածում։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, իհարկե հիշեցնեմ, որ դեկտեմբերի 20-ից ի վեր լուսին աճող է եւ մենք գալիք տարվա մեջ կմտնենք աճող լուսնի պայմաններում, որը շատ ուրախալի է։
Դեկտեմբերի 22-ին բավականին այսպես հետաքրքիր գիշեր է սպասվում 21-ի լույս 22-ի գիշերը 4:26 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունի կառաջացնի Ուրան մոլորակ այդ անսպասելի փոփոխությունների մոլորակ հեղափոխական Ուրանը գտնվում է 28 աստիճան ցուլ կենդանակերպում եւ լուսինը 28 աստիճան այդ եղջյուրում ահա փորձեք սիրելի բարեկամներ այդ լուսադեմ երազները ձեր հիշել եւ նրանք կարող են ձեզ հուշել թե ինչ է սպասվում ապագայում 6:43 րոպեին նաեւ լուսինը գեղեցիկ վեցանկյուն կառաջացնի Նեպտուն մոլորակի հետ անորոշության մոգության գաղտնիքների մոլորության մոլորակ Նեպտունը կրկին վերադարձել է գիտեք որ ձկներ եւ գտնվում է 29 աստիճան ձկներում եւ լուսինը 29 աստիճան այդ եղջյուրում իհարկե նույնպես բարենպաստ է կանխատեսել ապագան ամսի 22-ի առավոտյան հնարավոր են այդպիսի մարգարեական երազներ լինեն, իսկ ամսի 22-ին դեկտեմբերի Երևանի ժամանակով 7:51 րոպե լուսինը մուտք կգործի ջրհոս կենդանակերպ սիրելի բարեկամներ։ Եվ 12:36 րոպեին կմիանա չարաբաստիկ Պլուտոնի հետ 2 աստիճան ջրհոսումն գիտեք որ բարձրագույն մորակների հետ լուսնի փոխհարաբերությունները մշտապես առաջացնում են ռազմաքաղաքական լարվածություն եւ ուժային կենտրոնների կողմից ինչ որ կարևոր հեռու գնացող հայտարարություններ այնպես որ սպասենք դեկտեմբերի 22-ին արդեն համաշխարհային կառավարությունը 26 թվականի պլանը թե ինչ է սպասվում դա մշակած է եւ The Economist ամսագրի նոյեմբերյան շաբաթի մեջ արդեն այդ ամեն ինչը գծագրված է եւ եթե դուք չեք դիտել այդ վիդեոն որտեղ ես վերլուծում եմ The Economist ամսագրի 2026 թվականի կանխատեսումները անպայման դիտեք այդ վիդեոն նույնպես բավականին այսպես բարեխառը նոր է լինելու դեկտեմբերի 23-ը 15:53 րոպեին Երևանի ժամանակով լուսինը գեղեցիկ վեցանկյուն կառաջացնի Մերկուրի մոլորակի հետ կապ եւ հեռահաղորդակցության մոլորակ Մերկուրին արդեն դուրս է եկել ստվերային գոտուց եւ դարձել է արագաշարժ եւ գտնվում է 16 աստիճան աղեղնավորում եւ 16 աստիճան ջրհոսում գտնվելու է լուսինը բարդ օր է մեզ մոտ դեկտեմբերի 24-ը 13:41 րոպեին Երևանի ժամանակով լուսինը լարված քառակուսի կառաջացնի Ուրան մոլորակի հետ որը գտնվում է 28 աստիճան ցուլ կենդանակերպում եւ 28 աստիճան ջրհոսում գտնվելու է ուրեմն մեզ մոտ լուսինը 17:08 րոպեին Երևանի ժամանակով դեկտեմբերի 24-ին լուսինը մուտք կգործի ձկներ կենդանակերպ եւ այստեղ նա 18:05 րոպեին գեղեցիկ վեցանկյուն կառաջացնի Սիրիո եւ գեղեցկության մոլորակ Վեներայի հետ որը արդեն իսկ որը արդեն իսկ մուտք է գործում այսպես ասած մուտք է գործելու կներեք այդ եղջյուր մուտք է գործելու այդ եղջյուր 24 դեկտեմբերի 24-ին երեկոյան սիրելի բարեկամներ Վեներան Սիրիո եւ գեղեցկության մոլորակ Վեներան մուտք կգործի այդ եղջյուր եւ այնտեղ նա կմնա մինչեւ 26 թվականի հունվարի 17 այնպես որ ես շնորհավորում եմ բոլոր այդ եղջյուրներին շատ հիանալի տարի է ձեզ սպասվում նամանավանդ որ այդ եղջյուր կենդանակերպում գտնվում է նաեւ Մարս ակտիվ տարի է սպասվում անձնական հետաքրքիր եւ գործնական զարգացումներով լի եւ դեկտեմբերի 25-ին արդեն դեկտեմբերի 24-ի լույս 25-ի գիշերը այդ կաթոլիկ Սուրբ Ծննդյան օրը հենց այդ գիշերը Սուրբ Ծննդյան 0:13 րոպե լուսինը գեղեցիկ վեցանկյուն կառաջացնի նաև Արեգակի հետ 3 աստիճան այդ եղջյուրում գտնվում է Արեգակը եւ 3 աստիճան ձկներում գտնվում է լուսինը եւ վերջապես 7:45 րոպեին դեկտեմբերի 25-ին լուսինը գեղեցիկ վեցանկյուն կառաջացնի նաև Մարս մոլորակի հետ ակտիվության նախաձեռնության մոլորակ Մարսը գտնվում է 7 աստիճան այդ եղջյուրում եւ լուսինը նույնպես կգտնվի 7 աստիճան ձկներում սա նշանակում է օրվա ընթացքում դեկտեմբերի 25-ին պետք է լինել ակտիվ դրսևորել ֆիզիկական ակտիվություն որպեսզի պահպանել այսպես ներդաշնակությունը ներքին հոգևոր ներդաշնակությունը ֆիզիկական առողջությունը
Բավականին հետաքրքիր օր է մեզ մոտ լինում եւ բարեխառն օր է, ես կասեի, բայց այս շաբաթվա ամենաբարենպաստ օրը դեկտեմբերի 26-ն է, սիրելի բարեկամներ, վաղ առավոտյան Երևանի ժամանակով 7:01 լուսինը քառակուսի կառաջացնի Մերկուրի մոլորակի հետ, որը գտնվում է 20 աստիճան աղեղնավորում, 20 աստիճան ձկներում գտնվելու է լուսինը։ Դա խնդիրներ կառաջացնի կապի, հեռահաղորդակցության, ճանապարհներին հնարավոր են խցանումներ, այնպես որ դեկտեմբերի 26-ի վաղ առավոտյան զգույշ եղեք ճանապարհներին, իսկ 9:43 րոպե լուսինը գեղեցիկ եռանկյունի կառաջացնի մեծ երջանկության մորակ Յուպիտերի հետ, 22 աստիճան ձկներում գտնվելու է լուսին եւ 22 աստիճան խեցգետնում գտնվում է Յուպիտերն, ու սա շատ բարենպաստ դիրք է, հատկապես ինչ որ հասարակական վայրեր այցելելու համար, մոլեր, մարդկային հարաբերությունները վերականգնելու համար, նոր գործընթացներ, դրական ինչ-որ գործընթացների շարք սկսելու համար։ Տարվա վերջ է, բայց լուսինը աճող է եւ դուք կարող եք սկսել, ինչու ոչ։ Շատ բարենպաստ են դեկտեմբերի 26-ի առավոտվա ժամերը։ Արդեն կեսօրից հետո 16:41 րոպե լուսինը կմիանա չարաբաստիկ Սատուրն մոլորակին 25 աստիճան ձկներում։ Ну իհարկե սա սառացնելու է միջանձնային հարաբերությունները, նպաստելու է այսպես մարդկանց օտարմանը միմյանցից, իսկ 23:03 րոպե լուսինը կմիանա նաև Նեպտունի հետ 29 աստիճան ձկներում, շատ բարենպաստ դիրք է, հատկապես ապագան կանխատեսելու համար, այնպես որ դեկտեմբերի 26-ը իդեալական օր է հենց նաև աստղաբանական կանխատեսումներ կատարելու համար։ Մեզ մոտ բավականին լարված օր է դեկտեմբերի 27-ը։ Դեկտեմբերի 27-ին, սիրելի բարեկամներ, արդեն վաղ առավոտյան լուսինը մուտք կգործի եւ գիշերը, ես կասեի դեկտեմբերի 26-ի լույս 27-ի գիշերը լուսինը մուտք կգործի աղեղնավոր եւ արդեն 4:37 րոպեին գեղեցիկ վեցանկյուն կկազմի մուտք կգործի խոյ եւ արդեն 4:37 րոպեին գեղեցիկ վեցանկյուն կկազմի ակտիվության նախաձեռնության եւ նաեւ չարիք մոլորակի, ռազմի մոլորակ Պլուտոնի հետ, որը բարձրագույն Մարսն է ստեյության եւ գտնվում է այժմ 2 աստիճան ջրհոսում եւ նրանք վեցանկյուն կկազմի, որտեղ լուսինը կգտնվի խոյ կենդանակերպի 2 աստիճանում, 6:33 րոպեին լուսինը քառակուսի կառաջացնի սիրով գեղեցկության մորակ Վեներայի հետ, 3 աստիճան այդ եղջերում գտնվում է Վեներան եւ 3 աստիճան խոյ կենդանակերպում գտնվելու է լուսինը, սա անբարենպաստ է կանանց հետ հարաբերությունները կարգավորելու համար, ինչ որ անձնական ոլորտում քայլեր կատարելու համար, առաջարկություն եւ այլն դեկտեմբերի 27-ին մի արեք, հատկապես առավոտյան ժամերին, ու նաեւ ցերեկը նույնպես բավականին լարված է դեկտեմբերի 27-ը 11:10 րոպեին լուսինը լարված քառակուսի կառաջացնի Մարս սկզբից Արեգակի հետ 6 աստիճան այդ եղջերում գտնվում է Արեգակը եւ 6 աստիճան խոյ կենդանակերպում գտնվելու է լուսին, իհարկե սա առաջին քառորդն է լուսնի, բայց ամեն դեպքում լարվածությունը աճելու է եւ նաեւ օրվա վերջում 17:04 րոպեին լուսինը լարված քառակուսի կառաջացնի նաեւ Մարս մոլորակի հետ 9 աստիճան այդ եղջերում գտնվում է Մարսը եւ 9 աստիճան խոյ կենդանակերպում գտնվում է լուսինը, սա բավականին այսպես լարված երեկո է, նշանակում է էմոցիոնալ լարվածություն, ագրեսիայի աճ, այնպես որ դեկտեմբերի 27-ին մի փորձեք հարաբերություններ պարզել, հատկապես եթե ծանոթ կամ վատ եք ճանաչում այդ մարդկանց կամ ինչ որ առաջարկություններ մի արեք գործնական կամ անձնական բնույթի։ Դեկտեմբերի 28-ին 13:58 րոպեին լուսինը լարված քառակուսի կառաջացնի վերջապես Յուպիտերի հետ, որը 21 աստիճան խեցգետնում է գտնվում է 21 աստիճան խոյ կենդանակերպում գտնվելու լուսինը, սա նույնպես նշանակում է, որ բարենպաստ ժամանակ չէ հատկապես մեծ գնումներ, խոշոր գնումներ կատարելու համար, որովհետև երբ լուսինը Յուպիտերի հետ այդ լարված քառակուսին է առաջացնում, իհարկե հնարավոր է գերծախս, այսինքն ավելի շատ դուք գումար ծախսեք, քան նախատեսված է։
Եվ վերջապես դեկտեմբերի 28-ին 18-12 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունիկ առաջացնի նաև Մերկուրի հետ կապի վերարտակցության մոլորակ Մերկուրին գտնվելու է 24 աստիճան աղեղնավորում եւ 24 աստիճան խոյ կենտրոնակերպում գտնվելու է լուսինն ու սա նշանակում է շաբաթվա բարենպաստ ավարտ, այնուամենայնիվ ինչ որ հարցեր, որ չեք հասցրել ավարտին, ճոր գործնական խնդիրներ, որը դեռևս այսպես մնացել են անորոշության մեջ, ապա նրանք շաբաթվա վերջում դուք կհասցնեք ավարտին, արդեն 28 դեկտեմբերի երեկոյան։ Իսկ այժմ սիրելի բարեկամներ ներկայացնեմ, թե ինչ է սպասվում կենդանակերպերին դեկտեմբերի վերջին շաբաթվա ընթացքում, դեկտեմբերի 22-ից 28-ը ընկած ժամանակահատվածում։ Եվ այսպես, խոյեր, պատրաստ եք, սիրելի խոյեր, դեկտեմբերի 22-ից 24-ը սպասեք կարևոր երազանքի իրագործում, ձեզ կուրախացնեն ձեր չափահաս երեխաները, բարենպաստ են այդ օրերը նաև օնլայն բիզնեսի համար։ Դեկտեմբերի 24-ից 27-ը ակտիվանալու են սիրելի խոյեր ձեր գաղտնի թշնամիներ, այնպես որ զգուշ եղեք։ Իսկ դեկտեմբերի 27-ից 28-ը, այսպես ասած, ընդգծեք ձեր անհատական հմայքը եւ գեղեցկությունը, լուծեք գործնական եւ անձնական բնույթի հարցեր, հաջողությունը ձեր կողմն է, սիրելի խոյակներ։ Ցլերի համար նույնպես բարեխառն է լինելու այս շաբաթը, այս գալիք շաբաթը, դեկտեմբերի վերջին շաբաթը, դեկտեմբերի 22-ից 24-ը ինչ որ կարևոր գործնական հարց է լուծվելու ձեզ համար, սիրելի ցույր, պաշտոնի հետ կապված, պետական դրան հետ կապված, փաստաթղթերի հետ կապված, հասարակական կարգավիճակի հետ կապված, ինչ որ շատ կարևոր գործնական կամ անձնական բնույթի առաջարկություն կստանաք, սիրելի ցույր, այդ օրերին, դեկտեմբերի 24-ից 27-ը ձեզ կուրախացնեն ձեր չափահաս երեխաները եւ նաեւ ինչ-որ շատ կարևոր երազանք իրագործվի ձեզ համար այդ օրերին։ Բարենպաստ է օնլայն բիզնեսի համար, դեկտեմբերի 27-ից 28-ը զգուշացեք գաղտնի թշնամիների ակտիվությունից։ Բարենպաստ է գալիք շաբաթը երկվորյակների համար, սիրելի երկվորյակներ, դեկտեմբերի 22-ից 24-ը լավ լուր կստանաք արտասահմանից կամ նվեր կամ ճամփորդություն անսպասելի։ Դեկտեմբերի 24-ից 27-ը լուծվեն ինչ-որ շատ կարևոր գործնական խնդիր հարց, պետական դրան հետ կապված, պաշտոնի հետ կապված, փաստաթղթերի հետ կապված, հասարակական կարգավիճակի հետ կապված, կարող ամուսնության առաջարկություն եք ստանում, սիրելի երկվորյակներ։ Դեկտեմբերի 27-ից 28-ը կատարվելու ձեր ամենանվիրական երազանքներից մեկը ձեզ կուրախացնեն նաև ձեր չափահաս երեխաները, բարենպաստ են այդ օրերը օնլայն բիզնեսի համար։ Սիրելի խեցգետինիկներ, ձեզ համար բարեխառն է լինելու գալիք շաբաթ։ Դեկտեմբերի 22-ից 24-ը զգուշացեք անսպասելի զարգացումների, զգուշ եղեք նաև ճանապարհներին եւ մեծ վարկեր եւ պարտքեր այդ օրերին մի արեք։ Դեկտեմբերի 24-ից 27-ը լավ լուր արտասահմանից կամ նվեր։ Եվ դեկտեմբերի 27-ից 28-ը կարևոր գործնական խնդիր կլուծվի ձեզ համար աշխատանքի հետ կապված, պաշտոնի հետ կապված, պետական դրան հետ կապված, փաստաթղթերի հետ կապված։ Սիրելի առուծակներ, ձեզ համար բարեխառն է անցնելու գալիք շաբաթը։ Դեկտեմբերի 22-ից 24-ը զգուշացեք ձեր զուգընկերների եւ գործընկերների հետ բախումներից, թե պետական դժվար կլինի վերականգնել հարաբերությունները, եթե վերջնականորեն փչացնեք նրանք։ Դեկտեմբերի 24-ից 27-ը զգուշացեք էքստրեմալ իրավիճակներից, հիվանդությունների, ճանապարհներին զգուշ եղեք եւ մեծ վարկեր եւ պարտքեր մի վերցրեք։ Դեկտեմբերի 27-ից 28-ը լավ լուր արտասահմանից կամ նվեր կամ ճամփորդություն անսպասելի։ Սիրելի կույսակներ, ձեզ համար մի փոքր բարդ է լինելու գալիք շաբաթ, դեկտեմբերի 22-ից 24-ը լուծելու եք գործնական հարցեր, ընթացիկ առօրյական հարցեր, նաև առողջության հետ կապված հարցեր։ Իսկ դեկտեմբերի 24-ից 27-ը զգուշացեք ձեր գործընկերների եւ զուգընկերների հետ բախումներից, որովհետեւ հետո դժվար կլինի վերականգնել հարաբերությունները, փչացնեք։ Դեկտեմբերի 27-ից 28-ը զգուշացեք անսպասելի զարգացումներից, հնարավոր է ինչ-որ էքստրեմալ
իրավիճակներում հայտնվեք եւ մեծ վարկեր կամ պարտքեր մի վերցրեք։ Բարի խառն է անցնելու գալիք շաբաթը նաեւ կշերքների համար դեկտեմբերի 22-ից 24-ը շատ բարենպաստ օրեր են, հատկապես երեխաները ձեզ կուրախացնեն, բիզնեսի համար է լավ, հանգստի եւ հաճույքի համար շատ բարենպաստ օր են դեկտեմբերի 24-ից 27-ը ընթացիկ աշխատանքային հարցեր եք կարգավորել, առողջության հետ կապված հարցեր եք լուծելու եւ դեկտեմբերի 24-ից 28-ը զգուշացեք սիրելի կշերքակներ ձեր զուգընկերների եւ գործընկերների հետ բախումներից, որտեղ հետագայում դժվար կլինի վերականգնել հարաբերությունները։ Սիրելի կարիճիկներ, բարի խառն է լինելու նաև ձեզ համար գալիք շաբաթը դեկտեմբերի 22-ից 24-ը լուծելու եք տան ընտանիքի ծնողների հետ կապված հարցեր, անշարժ գույքի առք ու վաճառք է հնարավոր կամ ինչ-որ այլ խնդիրներ կապված տան ընտանիքի հետ։ Դեկտեմբերի 24-ից 27-ը բարենպաստ է երեխաների համար կուրախացնեն ձեզ ձեր երեխաները, բարենպաստ է նաև բիզնեսի համար, իսկ 27-ից 28-ը առօրեական խնդիրներ եք լուծելու եւ աշխատանքային հարցեր եւ առողջության հետ կապված խնդիրներ։ Սիրելի աղեղնավորիկներ, ձեզ համար ընդհանուր առմամբ բարենպաստ է գալիք շաբաթը դեկտեմբերի 22-ից 24-ը կարճ ճանապարհ է ձեզ սպասվում կամ հետաքրքիր այն լուրը, բարի լուրը, որը վաղուց դուք սպասում եք, լավ լուրեր քույրերից, եղբայրներից։ Եվ դեկտեմբերի 24-ից 27-ը տան ընտանիքի ծնողների հետ կապված հարցեր եք լուծելու, հնարավոր է տան առք ու վաճառք կամ ինչ որ հարցեր կլուծեք ընտանիքի եւ անշարժ գույքի հետ կապված առհասարակ դեկտեմբերի 27-ից 28-ը շատ բարենպաստ է երեխաների համար կուրախացնեն ձեր երեխաները, լավ է բիզնեսի համար, հաճույքի եւ հանգստի համար այդ օրերը շատ բարենպաստ են սիրելի աղեղնավորներ։ Բարենպաստ է գալիք շաբաթը նաեւ այդ եղջյուրների համար դեկտեմբերի 22-ից 24-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար փող եք ստանալու, իսկ դեկտեմբերի 24-ից 27-ը կարճ ճանապարհ եք գնալու, անշարժ գույքի հետ կապված դրական զարգացումներ, լավ լուրեր քույրերից եւ եղբայրներից։ Դեկտեմբերի 27-ից 28-ը տան ընտանիքի ծնողների հետ կապված խնդիրներ եք լուծելու։ Սիրելի ջրհոսակներ, ձեզ համար շատ բարենպաստ է գալիք շաբաթը դեկտեմբերի 22-ից 24-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով, տեսքով եւ գեղեցկությամբ, հաջողությունը ձեր կողմն է։ Դեկտեմբերի 24-ից 27-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու։ Իսկ դեկտեմբերի 27-ից 28-ը կարճ ճանապարհ է գնալու, որի ընթացքում լավ լուրեր կստանաք, որ վաղուց սպասում եք այդ տեղեկատվությունը կամ քույրերից եւ եղբայրներից լավ լուրեր։ Նաև կարող է ինչ-որ դրական զարգացումներ լինեն շարժական գույքի հետ կապված, օրինակ նոր ավտոմեքենա։ Սիրելի ձկնակներ, ձեզ համար բարեխառն է լինելու գալիք շաբաթը դեկտեմբերի 22-ից 24-ը ակտիվանալու են ձեր գաղտնի թշնամիները, զգուշ եղեք։ Դեկտեմբերի 24-ից 27-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով, տեսքով եւ գեղեցկությամբ, լուծեք գործնական եւ անձնական բնույթի հարցեր, հաջողությունը ձեր կողմն է սիրելի ձկնակներ, իսկ 27-ից 28-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար փող եք ստանալու։ Հայս կանը սիրելի բարեկամներ այն մասին, թե ինչ է մեզ սպասվում, մեզ բոլորի սպասվում դեկտեմբերի վերջին շաբաթվա ընթացքում դեկտեմբերի 22-ից 28-ը ընկած ժամանակահատվածում անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննա Հախվերցյանների YouTube-յան ալիքին, կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում, հետևեք ինձ նաև Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում, TikTok-ում եւ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, կհանդիպենք շուտով։